Sa aveli mod, ha, piti tuta drvi. Ok. Ierec vochior sa patopumer. Tu ce șume ce vor, ce șcana pohuțean jamanac, mai că car vor, ha partanul meu nereanu vor inca ateiste, e tot parzeț, ore ateist, marțun dreți în aroșa pohuțean naharar, e tot aș fata cazmici, te mici recavar. Ես անձիր ժամանակ հենց իրենք բացահայտեցին ինչ ահռելի միլիոնների դրամի տեսքով միլիարդների չարաշահումներ եղել կորոնավիրուսի անի ժամանակ եւ այս մարդը երեք այսպիսի հայտարարություն է արել երկու անգամ ոչինչ կնչեցնել այսօր արդեն դեք ոնց դաշնակցության գոյությամբ հարված հասցվում հայոց պետականությանը իրանց այդ 130-ամյա պատմությունը Տիգրան Թորոսյանը Արտեմ Թորոսյանը այն ժամանակ թե հիմա Noriți, ես կխնդրեմ, որտեղ լավ չեն, չէ՞։ Տղեկ։ Լավ, ոչինչ, արդեն պարզ է։ Արդեն պարզ է։ Դա նույն բանն է ասում, ինչ որ 70 տարի ասում էին կոմունիստները, հետո 30 տարի ՀՀՇ-ն, հիմա ինքն էլ նոր ՀՀՇ-ը, ի՞նչ տարբերություն։ Հա։ Դիտեք ոնց դաշնակցության գոյությամբ հարված հասցվում հայոց պետականությանը իրանց այդ 130-ամյա պատմությամբ, որ իրանք չնային հայոց պետականությունը ավելի ուժեղ կներ, թե այն ժամանակ թե հիմա Հիմա տես, էս որակներ են առաջ եկել։ Լավ, էս անդուրժ մարդուն չէի սպասում, սրանից սկսենք, բայց ուշադրից։ Ասում եմ, եթե նրանք չէին, չլնեին, մեր պետականությունը ուժեղ կլներ։ Էս Թուրքերի երևի։ Էս Թուրքի լպստածը կամ Սատանի լպստած կամ գիտես, չէ՞ ինչ նշանակում նրանց, այսինքն նրանց չեն ասում օցիալ։ Թուրքի լպստած կամ Սատանի լպստածը ասում է, թե մեր պետականությունը ավելի ուժեղ կներ, բայց չէ որ այդ պետակությունը եւ պետականությունը դաշնակցությունն է ստեղծել։ 18-20 թվականներին, այս 18 թվականին Արամ Մանուկյանի գլխավորությամբ դաշնակցությունը ծանրագույն մարտերում, Սարդարապատի թուրքերի դեմ ճակատամարտերում երկար պատերազմների հետագայի մի ամբողջ տարի երկիրը թուրք-թաթարական մնացուկներից ու թափ տպուկներից մաքրելով իմիջայլոց Հայաստանում 22 շուրա կար։ Շուրա նշանակում է անկախ իշխանական միավորդ, բոլորը թուրքական, թաթարական, անկախանալուց հետո։ Այդ կանը մաքրելուց, հայացնելուց, պետություն ստեղծելուց, հիմնադրելուց հետո այս ողորմելի պատմության աղբանոցի զերուներից, ճիճուներից հասա։ Ասում է պետականությունը մեր ուժեղ կդներ, տղայել եմ ասում, ափսոսել է տղաբարը։ Պետականություն չէիր ունենա, դու էլ չէիր լինի։ Ընդհանրապես ցեղասպանությունը կհասներ իր տրամաբանական վախճանին, ինչպես սկսել էին թալյատներ, այդպես էլ իրենց ուրեմն հավատարիմ զինակից նույն երիտ թուրք, Աթաթյուրքը կհասցներ վախճանին հայոց պետականությունը, վերջ ոչինչ հասնելով բոլորին, հայ անուն ընդհանրապես աշխարհի երեսից Հայաստան ու հայ անունը ջնջելով, այն ինչ ուզում են անել այսօր, այսօր նույն ծրագիրն ունեն թուրքերը։ Հիմա այսպես սկսեցի, չգիտեմ ինչի համար է իր կանչել, բայց այսօր դրեցի թեմա բացեցի։ Ես քիչ առաջ եմ այս հարցը։ Հիմա թուրքերը դրել են նորից Հայաստանը ջնջելու, Հայաստանը ոչնչացնելու ծրագիր, եւ օթին չեմ ասում, որևէ մեկը չի կարող ասել, թե մենք սա հորին ունենք, որովհետեւ եթե այդպեսի կասկած ունեցող մեկը կա, հատկապես թուրքասերները, թուրքի շուն լինելու պատրաստակամությամբ զանգվածները, շատ են դրանք, մեկը չեն, երկուսը չեն, կարող են իրենց նեղություն տալ, վերցնել իրենց սիրելի եղբայրների, սիրելի թուրքերի, դասագրքերը, պետական ծրագրերը, քարոշչությանը ծանոթանալ, քարտեզներին ծանոթանալ, եւ կտեսնեն, որ այնտեղ Հայաստան, հայություն, հայ բառը գոյություն չունի, ոչնչացված է, պանթուրանական քարտեզ է ամբողջությամբ այս տարածքում, իսկ հայերը հրճակվում են դպրոցում, դասագրքերում, փոքրուց դեր երեխաներին, թուրք երեխաներին, հայերը հրճակվում են, ներկայացվում են որպես դավաճաններ, որ ժամանակին դավաճաններ են թուրքերին, թե այերը երբ էին թուրքերին հավատարմության երթում տվել։ Իմիջայլոց ասեմ, թուրքերին հավատարմության երթում տվել են դաշնակցային և ընկերական հավատարմության երթում երկու քաղաքականություն։ Բոլշևիկները ժամանակին
որոնք ձեռքի տված պայքարում էին իրենց կարգախոսն հետ, դաշնակցական իմպերիալիստների դեմ, Ղարսում այդպեսի բաներ տարածեցին, Ղարսը այդպես անգամ ապրեց, այդպես տարածեցին, որ Ղուկաս Ղուկասյան կոչված, Ներարմենա Գուդաղյան, Աղասի Խանջյան, որ հայ ժողովուրդը հերոսացնում է նրան միայն նրա համար, որովհետև Բերիայի ձեռքով զոհվեց, Բերիան սպանեց. Այդ բոլոր կոմունիստական բոլշևիկյան այդ խմբակցությունը հանձնեց Ղարսը թուրքերին, Ղարսը հանձնեց. Թուրքեր հետո ասում են Շիրակը թուրքերը մտան, բացեց ամբողջ Հայաստանի դարպասները, Ղարսից Շիրակ, Ալեքսանդրապոլ, ինչ է, կբացի, չէ, գնում էին Արուտուրանում գալիս, բանակները Ղարաբեքիրի մտան, եւ այն ժամանակ Դաշին կնքվեց, Ղարսի պայմանագիրը կնքեցին եւ Մոսկվայի պայմանագիրը դրանից առաջ, հիմա մյուս եղբայրներն են նման պայմանագիր ուզում կնքել, այսինքն երկու քաղաքական ուժ ասելով ուզում եմ ասել բոլշևիկները եւ նեոբոլշևիկները, նեոբոլշևիկ ասելով ինձ նկատի ունեմ ՀՇ, ՀՇ-ից այդ ՀՇ-ի այլակերպումները, նա այլակերպումներ ունեցավ մինչև ԿՊ, սրանք բոլորը ընդ որում ՀՇ-ի անդամներ են, հենց Նիկոլը, չէ՞, Լևոնի աջ ձեռքներ, չէ՞, այսինքն այս այլակերպումը, նեոբոլշևիկյան այլակերպումը, սրանք հիմա տես ինչ է կատարվում, Անժելա, Հայաստանում քարոզվում է թրքասիրություն, թուրքերի հետ բարեկամություն, հակադաշնակցական պայքարը քաղաքական ծրագրի մի մաս է կազմում, եթե թուրքի հետ պիտի բարեկամանա, այդ բարեկամությունը խատարող քաղաքական ուժերը ասպարեզից պիտի հեռանա, իհարկե սա նշանակում է, որ առաջիկայում նրանք նախապատրաստվում են կրկնել իրենց հոգևոր հոչ, Լևոն Տեր-Պետրոսյանի, այդ մեծ սատանայի, ավակ սատանայի քայլը քաղաքական, արգելել գոյությունը դաշնակցության Հայաստանում, բոլշևիկները արգելեցին, Լևոնը արգելեց, հիմա սրանք են պատրաստվում, ինչպես բոլշևիկները վերացան, Լևոնի քաղաքական ուժը, ՀՀՇ-ն վերացավ, այդպես էլ սրանք են վերանալու, դաշնակցությունը բացառված է, քանի կա դաշնակցությունը, ոչոք չի կարող Հայաստանը ոչնչացնել, դրա համար նրանք ուզում են նախ ոչնչացնել դաշնակցությունը, որ հետո ոչնչացնեն անտեր մնացած Հայաստանը. Դաշնակցության մասին ով ինչ ուզում է ասի, բոլշևիկյան քարոզը կարդա, այդ բոլշևիկյան կինոներով, ցոլակ դարբինյաններով դաստիարակվի, մի բան պարզ է, այս ուժին ատում են թուրքերը, ադրբեջանցիները, ԿԳԲ-ն, բոլշևիկները, ՀՀՇ-ն, Լևոնը, ԿՊ-ն, ուրեմն տեսեք, ինչպիսի ուժեր են ատում այս ուժը, դաշնակցությանը, բոլոր հակահայկական, հակահայաստանյան ուժերը, որևէ մեկը նրանցից ԿՊ-ն չի կարող ասել, որ ինքը հայկական եւ հայաստանյան ուժ է, նա Հայաստանը ոչնչացնող էր, այն ժամանակ 18-20 թվականներին Արցախը ամբողջական էր, մեծ, այն ժամանակ Արցախը շատ մեծ էր, հսկայական տարածք էր, փոքրիկ հանրապետությունը չէր, Արցախում բնակվում էր բնակչության, այսինքն 96%-ը հայ էր, հայություն էր, որովհետև Արցախում այն ժամանակ կռվում էին, Արցախը պաշտպանում էին դաշնակցականները, դաշնակցությունը, եւ Արցախը Հայաստան էր, մինչեւ բոլշևիկները 21 թվականի հուլիսի 5-ին հանձնեցին բոլշևիկները, իր քվեարկությամբ, հայ բոլշևիկներն են, ռուս բոլշևիկների, թուրք բոլշևիկների միասին հանձնեցին Ադրբեջանին, այսինքն քանի կար դաշնակցությունը ամբողջական էր Արցախը, ամբողջական էր Նախիջևանը, առաջի հարվածը բոլշևիկները հասցնելով դաշնակցությանը, քաղաքական իշխանությունը խլելով եւ արգելելով Հայաստանում դաշնակցությունը, թուրքերին հանձնեցին Ղարսը, Արդահանը, Սարիղամիշը, Արարատ լեռը, ադրբեջանական թուրքերին հանձնեցին Նախիջևանը, բոլորը 21 թվին միջայլեց իմանաց, երբ դաշնակցությունը արգելվեց այս երկրում եւ հլացվեց, եւ Արցախը հանձնվեց, այսինքն սրանք իրենց բոլշևիկ ուսուցիչների դասն են սերտել, այս անգամ էլ արգել են, այս անգամ էլ հարվածացրեն դաշնակցությանը, որպեսզի թուրքերին հանձնեն այն, ինչ մնացել են, այն, ինչ մնացել են, այս մի բուր հողն է, մի բուր տարածքն է, չի լինելու Անժելա, չի լինելու դաշնակցությունը համբուժում, բայց դու քեզ չէ ազգային անվտանգության ղեկավարը ինչ հայտարարեց Ադրբեջանի, որ ռևանշիստները մեր ուշադրության տակ են եւ թույլ չեն տա այսպիսի բան, հայերի ոչնչացնողները իրենց եղբայրներն են, խաղաղության դարաշրջան են բացում, իսկ Հայաստանի պաշտպան քաղաքական ուժը,
Հայաստանի պաշտպան քաղաքական ուժը համարվում է ռեվանշիստ Թուրքիա համար, բայց պարզվում է, որ սրանց համար էլ է նույնքան վտանգավոր եւ ռեվանշիստ։ Դուք պատմության աղբանոցում եք գտնվում, ասում եմ, դուք գտնվում եք պատմության աղբանոցում, դեռ չգզգում նախահոտը։ Շուտով այդ ձևակերպումն էլ կլինի, այդ աղբը կտեղափոխվի Թուրքիա և Հայաստանից դուրս տարածներ, որտեղ կընդունեն ընդեղ իրանց այդ աղբը։ Ճար, կընդունեն, չեն ընդունի, մեր գործը չի, դա իրանց մտահոգությունն է, որտեղ կընդունեն, այնտեղ կլինի։ Պատմության աղբանոցը տարբեր տեղերում է տեղակայված։ Դուք կհեռանաք այս երկրից, ինչպես եկել եք, ինչպես խափելով եկաք դեմոգոգիայի վրա, այդպես էլ, այդպես ժողան բաչը, ինչպես թքելով եկաք, այդպես լիզելով գնալու եք։ Ողորմելի պատմության աղբանոցի որդեր և զեռուներ։